Монтемелконян, Аво, рыцарь Армении, защитник Арцаха, удивительный человек, бесстрашный воин, освободитель и опытный командир, которым гордятся все армяне и чьим именем арцахцы называют своих сыновей. Եթե Արցախը գործընցնենք, ամբողջ հայությանի, ամբողջ Հայաստանի ապակային վրա շատ բացասական ձևով պետք է ազդե, և իրավունք չունենք պարտվելու։ Պետք է հիմա գիտակցենք այս բանին և ամենս ամեն ինչ անենք, որպեսզի հաղթենք, և ինչպես որսի, որպեսզի օրմա առաջ հաղթենք, շուտ հաղթենք։ Մեր զորավարներին 18-20 թվերի մեր այդ հակամարտության ժամանակ ասում ենք Անդրանիկ զորավար, ասում ենք մի շարք գեներալներ ռուսական բանակի, որոնց շնորհքով մենք հաղթեցինք Սարդարապատի ճակատամարտում, իսկ մեր ժամանակվա Անդրանիկը, մեր ժամանակվա Սիլիկյանը դա Մոնտեմելկոնյանը։ C'est difficile à expliquer, Monté. Monté, c'était le symbole même de la lutte arménienne. Avoy kerparin samar yesta miatteselen tatus hekyatneru. Aitpisi artar mart. Yev inchpes gitek tatus hekyatnerum artarutyunum ish hakhtuner yev aitpes el yegav avoy artarutyuna hakhtets. Na kentani vokhegenutsner, kentani vokier. Monté Melkonyan, Hayastani azgayin heros yev Artsakhi heros. Patmakan artarutyan hamar paykharogh ազգային ազատագրական շարժման և արցախյան պատերազմի մարտիկ, մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար, մեկը փայլունց զորահրամանատարներից, որոնց շնորհիվ արցախի բանակը անպարտելի դարձավ։ Այն գամայական սահմաններ, որ կծեցին 1921 թվականին, ոչ մեկ գաբունին իրականության է։ Մենք վերահաստատենք իրականությունը մեր զենքերով, թշպախտապար։ Լավ գլար, եթե ազգները հասկանային, որ լավ, իրականություն իրականությունն է, ընդունեին եւ ասեին լավ, ցեզի է վերջ։ Հայ ժողովրդի իրավունքները պաշտպանելը Մոնտեին համար չափազանց կարևոր հարց էր եւ առաջնահերթություն էր։ Միգուցե եթե Մոնտեն չլիներ, ելքը ուրիշ ձեւի որոշվեր, բայց Աստված մեզ ուղարկեց Մոնտեին։ Նա ոչ միայն հրամանատար էր, այլ հոգեբան դաստիարակի զորքի, կարողանում էր պատրաստել զորքը ճակատամարտի։ Արդեն իսկ կենթանության օրոք նա հերոս էր բոլորի համար, ու անխտիր բոլորը ուզում էին իր ասածը անեին։ Շփվելով այդ մարդու հետ, խոսելով այդ մարդու հետ, ակամայս դու մի ոգեղեն կանչումը զգում էի, որ դեմը կանգնած է մի մարդ, որ ինքը ոչ միայն հրամանատար է, այլ նաև պատրաստ է հանուն քեզ ու քո կյանքի իր կյանքը զոհաբերելու։ Մոնտե Մելքոնյանը ծնվել է 1957 թվականի նոյեմբերի 25-ին Կալիֆորնիայի Վայսելիա քաղաքում, Ֆրեզնոյի մոտ։ Նրա ծնողները, վարպետ Հյուսեն Չարլզ և ուսուցչու Իզաբել Մելքոնյանները, Արևմտյան Հայաստանից գաղթածների զավակներ էին։ Նրանք ուզում էին ընդմիշտ մոռանալ սարսափելի անցյալի ցեղասպանության մասին, և երեխաներին իրենց պատմական հայրենիքի մասին ոչինչ չէին պատմում։ Իր մանկության շրջանին միան հայկական ջաշեր գունեին, հայկական բաներ գնեին, բայց ոչ լեզուն գիտեր, ոչ էլ գրնար խոսիլ հայերենով։ Մոնտե պրեկրասնո ուչիլսյա, բլ կամանդիրըմ սկաուտսկավ ատրիադա, կապիտանըմ բեյսբոլնայ կամանդեյ, չեմպիոնըմ պա կարատե, իզուչալ իստորիու ի նաստրաննե եզիկի, իմու պրարոչիլի բլիստյաշյու կարիերու։ Но в Монте все перевернулось, когда он побывал на родине предков. Монтен инка згацера инка ова его дастыкани дарегана ягер. Инка ворбес хай март. Згацела вор инка хая. Хая инча, ура, ер падзамвер. Мес патриот менер, шат панер гомедазер, паскю гасер мель байкару чиромынцав гасер. Шат анкам наринчеванин врагу хосероси. Ունդեր գմդածել, որ ասիգա յաբիկի կրավենք, ազադենք, գսել մեր խողերն են, մյուզգովնա Թուրքիայի մեջը մեր խողերը շատ գմդածել։ 75 թվականին Մոնտեն գերազանցությամբ ավարտեց Բերքլիի համալսարանի պատմության և հնագիտության ֆակուլտետը։ Նա արդեն 7 օտար լեզու էր սովորել, բայց երազում էր սովորել մայրենի հայոց լեզուն։ Նա չկարողացավ խորհրդային Հայաստան գալ և մեկնեց Իրան, որտեղ խոշոր հայկական համայնք կար, իսկ շուտով տեղափոխվեց Լիբանան։
Եվ որ ինքը գսովորեր Բերքլի համալսարանը ավարտեց, իր այդ դիպլոմները, իր ամբողջ գիտելիքները, գիտությունը, որ պատմական կետնի վրա, ինքը պատմակետ էր, չէ, բայց եւ որ հասավ ազգային հայնասիրական կետնի վրա, այդ ամեն ինչը թողեց մի գում. Բեյրութի Մոնտեո վիդեո то, что перевернуло его душу. Ливанские армяне вновь стояли на краю катастрофы и сражались за свое существование. Монте стал бойцом сил самообороны, защитником своего народа. Լիբանանի մեջ ինքը բավական կորձունյա էր հայկական համայնքի ցանկի մեջ, որովհետև այդ ժամանակ ամբողջ հայկական թաղամասը բահագություն գնային դղամարտիկ իրենց դուները պաշտպանելու համար, իրենց ընտանիքները պաշտպանելու համար, եւ Մոնտեն միշտ պատրաստ էր այդ բահագությունը անելու, պատրաստ էր գրվելու հայ ուժերուն գողքին թշնամիին թեմ։ Մոնտեն պատանու պես երազում էր մարտական բնակավայր հիմնել, որը կդաստիարակեր հայ ժողովրդի պաշտպանների։ Նա եկավ Բեյրութից ոչ հեռու գտնվող Անճար հայկական գյուղ, որտեղ հպարտ Մուսալերի ժառանգներն էին ապրում։ Իր երազանքը իրագործել նա չկարողացավ, բայց այստեղ հանդիպեց 15-ամյա Սեդա Գպրանյանին, որը հետագայում նրա կյանքի ուղեկիցը դարձավ։ Եվ որոշեց մնալ Լիբանանի մեջ։ Այդ ժամանակ էր, որ մենք հանդիպեցանք, ինքը Գաբրիել իմ մեծ քրոջս Դունա։ 1980 թվականի գարնանը Մոնտե Մելքոնյանն ընդունվեց Ասալա կազմակերպությունը։ 1981-ի սեպտեմբերին Մոնտեն դուրս եկավ Ասալայից և ստեղծեց իր կազմակերպությունը, որպեսզի զբաղվի քաղաքական բաց պայքարով։ Սակայն 1985-ի նոյեմբերին ձերբակալվեց Փարիզում և դատապարտվեց 6 տարվա ազատազրկման։ Իրեն համար խնդիրը կառավարություններն էին, որ սխալեին, և ոչ թե հասարակ ժողովուրդը։ Ինքը որևէ ազգի հասարակ ժողովրդին հետ խնդիր չունի։ Եվ իրեն համար ամեն մարդ մարդ է, այսինքն բնավ իրեն համար խտրականություն չկա, ադոր համար ես կգարձը, որ ամենաշատ ինքը մարդ է։ Մոնտեն ինքը նինատ դրվով չեր, ես գրնամ ասել Մոնտեն ինքը քաղաքապարախոսություն է ինք իրա մեջ, ինքը շատ բարձ մարդ է, շատ բարձ, բարձ ասելով, որ ինքը բյուրեղական ցելի մարդ է։ Այսինքն ինքը բնավ վերեն չէր նայեր ուրիշ ազգերու, ինքը բնավ չէր ասել, որ չէ, ես միմյան հայերուն համար ամեն ինչ պիտի ենեմ, այսինքն երբ որ ինքը անգամ Հայաստանի մասին, անգամ արևմտյան Հայաստանի մասին մտածած ադեն, ինքը նաև հաշվի գարներ այլ ճնշված ժողովուրդներ նույն շրջանի մեջ։ Феврале 88-го года Монте получил письмо от Седы, которая была студенткой в Ереване. Она рассказывала о начавшемся Карабахском движении. Монте увидел в этом новый путь возрождения Армении, новый путь своей борьбы. Արցախյան շարժումը սկսավ, եւ ես իրեն օրակրությամբ կգրեի, թե ինչ կպատահի օպերայի հրապարակին մեջ, եւ կգրեի իրեն, թե այս շարժումը դեպի ուր գերտա։ Ինք շատ-շատ մոդեն կհետևեր Արցախյան շարժման։ Դե ես 15 տարի հատված էի, բայց վերջի տարին 5 տարին ներեցին ինձ։ Եվ այդպես Մոնտեն ինձ նամակ գրել է, որ եթե գազմագերբություն առաջարկներ անի, որ արաբական երկիներ երթալու մերժի, քանի որ մեր բայկարը շարունակվելու է Հայաստանում, Արցախում։ Արցախը դարձավ ամենամեծ առաջնահերթությունը իրեն համար, եւ անգամ հարց չգար, որ ինքը պետք է երթա Արցախ։ 1989 թվականի հունվարի 16-ին Մոնտեն ազատ արձակվեց եւ սկսեց ուղիներ փնտրել գալու Հայաստան, այնտեղ, որտեղ ցանկանում էր շարունակել իր պայքարը եւ որտեղ կարող էր միանալ իր սիրած աղջկան։ Եվրոմայի մեջ ընդհանակ Գաբրիինգ, բայց ես մոդեցա անշուշտ ՀՇ-ի անդամներուն եւ բացատրեցի, որ այս էր վիճակը, անշուշտ իրենք գիտեին Մոնտեի մասին, եւ մենք դարբեր ցևերով փորձեցինք ամբեսնել, որ Մոնտեն իր գեղձ իրլանդական պասպորով կարողանա գալ Հայաստան։ В 90-м Монте сумел приехать в Армению. Он сблизился с Возгеном Саркисяном, но выехать в Арцах не мог. Слишком тщательно за ним наблюдала КГБ. Ինքը եկավ Հայաստան հոկտեմբեր 6-1990-ին, ինքը մնաց Հայաստանի տարածքի մեջ։ Ես իրեն ասի, որ այդ ժամանակ անխելքություն է երթալ, երբ որ ամեն մարդ գիտի անունդ, եւ անմիջապես պիտի բռնեն քեզ, եթե երթաս։ 91-ի ամռանը Հայաստան ժամանեց ֆրանսիացի հայտնի մի լրագրողուի։ Նա ցանկացավ այցելել Արցախ, բայց նրան թարգմանիչ էր պետք։ Թարգմանիչ դարձավ Մոնտեն, այդպես նա հայտնվեց Շահումյանի շրջանում։ Սեպտեմբեր 15-ին մեր շատ լավ ընկերուներեն մեկը գա, ժուրնալիստ Միրիամ Գոմը,
ֆրանսայեն եկած էր հոս, որպես թարգմանիչ Միրիամին Մոնտեն մեգնեցավ Շահումյան։ На глазах Монте азербайджанский ОМОН начал наступательную операцию в Манашиде, Бузулухе и Эркете. Монте сразу же бросился в бой. И о нем впервые узнали как о бесстрашном, умелом и опытном бойце. В целях конспирации Монте взял себе имя Аво. Եվ դեղին վրա ինքը արդեն իր վազելու գոշիկներով, ջինսերով, չգիտեմ ինչով, անմիջապես վազած էր ռազմաթաշտ, որովհետև ինքը գիտակ էր, դեղյակ էր, ինչպես կործածել զինամթերք, զենք եւ այլն, անմիջապես անցած էր ճակատ։ Մոնտեն վերադարձավ Երևան, եւ նրա կյանքում երկու կարևորագույն իրադարձություն կատարվեց։ Օգոստոսի 3-ին նա պսակադրվեց Սեդայի հետ, իսկ սեպտեմբերի 23-ին Հայաստանի գերագույն խորհուրդը հրճակեց Հայաստանի անկախությունը։ Ընդանիք մեր երկուքին ընդանիքների եկան, հարսանիքը ըրին օգոստոս 3-ին Մոնտեսը զդալ свой боевой отряд из 17 человек и вновь отправился в Шаумян. Его патриотический отряд участвовал в освободительных операциях. И армянское командование увидело незаурядный командирский талант Ավո Վասկեն Սարգսյանին հետ խոսեցավ, գազմեց հայրենասիրական ջոգատը, վերադարձավ իդ Թարսյալ Շահումյան։ 17 օկեանոց ջոգատ էր, որ կոչվում էր հայրենասիրական ջոգատ։ Դա Մոնտեի եւ միասին ստեղծած գազմաբան էր, ումն էր։ Թեգդեմպերին վերադարձավ Երևան, մնաց մեկ ամիս եւ փետրվարի 4-ին արդեն ուղևորվեցավ Մարդունի։ 92-ի փետրվարին հրամանատարությունը որոշեց Մոնտեին Մարտունու շրջանից ավալված պատերազմի ամենապատասխանատու հատվածներից մեկի շտաբի պետ նշանակել։ Մոնտեն միանգամից չհամաձայնեց, նա ուզում էր ծանոթանալ շրջանի ու մարդկանց հետ, եւ փետրվարի 4-ին ժամանեց Մարտունու շրջան։ Երեպունի օտագայանի մեջ գեցած էին երկուքով, երբ որ իրեն հերախոսի մոտ կանչեցին։ Եվ վազեց հերախոսի մոտ, երբ որ վերադարձավ, ինձի փսփսած որ Վասկենն էր զանգողը եւ ասաց էր որ ինքը պետք է շտաբի պետը Լամարդունիի եւ ասի ինչ ասիր, ասավ մերժեցի, որովհետեւ ես չեմ գիտեր այդ շրջանը, երթամ իմ չճանցած դեղս որ ինչ, նախ երթամ դեսնեմ, հետո գխոսենք։ Այսօր իմ հայրենիքիս մեկ մասն է եւ ինչ որ պետք է ենք այստեղ, նաև ես պետք է ենեմ, ինչպես մյուսները պետք է ենեն, ուրեմն գնենք։ Վասկեն Սարգսյանը կացած էր Մարդունի, երբ որ վերադարձավ, ինձ ասա, որ ամուսինը ասավ, հոգիս հանեց, մինչև որ համաձայնությունը տվա, որ այստեղի հրամանատարը լա։ Մոնտե սրազու պոլյուբիլ այդ կրայ ի իվո ատվաժնըք բայցով։ И 22 февраля он вернулся сюда как начальник штаба Мартунинского оборонительного района. Մոնտե շատ բծախնդիր էր եւ իրեն համար երբ որ ինքը փամը կխոստանար անպայման լավակույնս պետք է կատարեր, բայց այդ կնշանակեր քիշերները չքնանալ, քիշերցերեք աշխատիլ եւ փոլորինալ հետը եթե հնարավոր է աշխատցնել, որովհետեւ շրջանի պաշտպանությունը գազմագերպի։ Այ որ նշեցի իմ գրասենյակներին, դե կողքինն էլ Մոնտեին էր, ավոյի գրասենյակն է։ Մարտունեցիները միանգամից չհավատացին իրենց անծանոթ ամերիկացուն, սակայն շատ շուտով Մոնտեն դրսևորվեց որպես գերազանց ռազմական կազմակերպիչ եւ հրաշալի հրամանատար, որի առաջ չէր կարող դիմանալ հակառակորդը։ Մոնտեն երբ ժամանեց Մարտունի, Մարտունեցիները ոչ բոլոր ազատամարտիկները եւ ժողովուրդը ընդունեցին Մոնտեին գրկաբաց, որտեւ եւ կասկածամտություն կար, եւ թերհավատություն կար Մոնտեի մասին, չէին ճանաչում Մոնտեին, չգիտեին ով է, ինչ արժանիքներ ունի, ինչ էր կարող է կատարել։ Որոշակի ժամանակ անցնելս հետո արդեն ինքը իմացաք, որ մեկ գործ ունեք ռազմական փորձ ունեցող մարդու հետ, որը տարբեր տեղեր մասնակցություն է ունեցել, եւ մենք արդեն հասկացանք, որ իր փորձը իհարկե այդտեղ մեզ ավելի անհրաժեշտ է։ Առաջին մեծ օպերացիան, որ պլանավորել էր Մոնտե, մեկ սկզբից շատ էինք ասում, ավո ամիրալարը շատ ավնաստալի, շատ ավնաստալի, վեր շուտ վերցնենք, շուտ վերցնենք, տղերքով համոզում ենք, ասում է, տղերք, մի վռազեք, մենք Արևմտյան Հայաստանը կգրավենք, Աղդամ կգրավենք, Ֆիզուլի կգրավենք, ու այդ օպերացիան ամիրալար Մողալու Կորապատկին տևեց 50 րոպե։ Որը տա հրաշք էր զարմանալ էր ամենի ծորոպեում, երեք հենակետ էր ու շատ կարևոր հենակետ էր ազատագրվեց։
Монте мечтал участвовать в освобождении Шуши, но перед ним и его бойцами стояла задача не дать азербайджанцам развернуть наступление на Арцах со стороны Мартуни. И его блестяще выполнил свою задачу. Азербайджанцы не дотеснулов айт хатваци и радуются, зернакетин харафу машкалашами утам хазор гро. 92-ի հունիսին Ադրբեջանը փորձեց հարված հասցնել Մարտունու Մաշկալաշեն գյուղի շրջանում։ Մոնտե Մելքոնյանի հրամանատարական տաղանդը, երկաթյա կամքը և զինվորական վարպետությունը մարտունեցիներին օգնեցին ջարդել թշնամուն։ Մոնտեի փառքը տարածվեց ամբողջ Արցախով։ Մարտունեցիներին հաջողվեց հետ շպրտել այդ գրոհը, ոչնչացրեցին ահագին մեծ քանակությամբ ռազմական տեխնիկա, հետևակ։ Եվ մենք այնպիսի հակահարձակում իրականացրեցինք, որ առաջինը թուրքերի շրջանցած այդ ստորաբաժանները մենք կոտորեցինք, հետ գրավեցինք ծովեր 9-ը, բազմաթիվ զոհեր տվեցին թուրքերը փախան։ Մոնտեն մեծ հեղինակություն է վայելել ոչ միայն Մարտունու շրջանում, այլ ամբողջ Ղարաբաղում։ Մոնտե поражал всех не только своим совершенным командирским мастерством, но и удивительной честностью, благородством, заботой о воинах и мирном населении. Монте Мелконян стал настоящим руководителем района. Эреху макрутюнанер, эреху. Это архирванер, это кан. Аспес асад, асалай чанапаран саад, ашхаран саад, дертерун чигидем. Это кан кан саад марта. Унеце унер, ерехай макрутюн, ну нис миямотутюн, ерехай миямотутюн. Инка каркатат шореру эрхак бебанам. Կեղտոտ, լվացելու, պատրված շորերով, բայց նոր շորերը, որ գնում էինք դիրքը, ասում էր աբու, մի 5 զույգ հագուստ վերցրու, մի 10 զույգ կոշիկ վերցրու։ Կարգ ու կանոնի կողմնակից ու անվերապահոր են վերահսկող։ Նա միշտ ասում էր, առանց կարգ ու կանոնի մենք ոչինչ մեր մոտ ոչինչ չի ստացվում։ Իրանից սկսած բոլորից պահանջում էր, և ինքը հենց Իրան տենց էր պահանջում։ Պաներ գսել զարմանիք պան մներ, որ մի թիտքերուն մեջը գկար էինք, Պամպուշ մգարքե դինը, զինվորին գանչը եսար ինչու վրան գկարեց, բետությունը յոտը ռուբ դվավ, որ գյանքը դաշպանես ասով։ Իրարետ բարձացանք էտ գրաված տարածքները և գետնից սկսում էր պատրոնները հավանքել։ Այդպիսի ուշադրություն ուներ, այդպիսի բնավորության գիծ ուներ, ամեն ինչ անել այնպես, որպեսի հաղթել։ Մոնտենա ժամանակ նաև իրականացնում են Մարտունու ուրեմն քաղաքի, գյուղարանքների հրետակոծությունից ավերված շինությունները, վերանորոգում էր կոմունիկացիան, վերանորոգում էր ամբողջ համակարգը, որպեսզի ժողովրդի կենսագործունեությունը նորման հունով ընթանա։ Սկսվեց Արցախի ինքնապաշտպանության բանակի կազմավորումը։ Մոնտեն փոխգնդապետի կոչում ստացավ և նշանակվեց Մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար։ Եվ այստեղ ճակատագիրը նրան հանդիպեցրեց մեկ այլ լեգենդի, հրաշալի զորավար գնդապետ Հմայա Քարոյանին, Մարտունու շրջանում հրամանատարության լիազոր ներկայացուցչին։ Հարց առաջացավ կազմավորը Վաշտեր, գումարտակ, և այդ ամենում ինքը առաջի հենց առաջարկողներից էր և պահանջողներից էր, որ անպայման պետք է մենք զինվորական ստորաբաժանումներ կազմավորենք։ 48 կիլոմետր երկարությամբ սահմանագիծ ազերիների, որը մի գնդի տարածքը ընդհանուր առմամբ 22-23 կիլոմետր է, պահանջում պաշտպանել, բայց Մոնտեն այդ 48 կիլոմետրը կարողացավ և պաշտպանել, և ինժեներական աշխատանքները իրականացնել տալ, և կազմակերպել պաշտպանությունը։ Հաղթանակի գրավական, այսպես ասած, պետք է ասեմ, որ առաջին հերթի Մարտունու ժողովուրդներ կազմավորված արդեն պինդ կանգնած, որ պետք է անպայման այս հողը պահենք, դրան ավելացավ Աղոյի հաստատակամությունը, ինչի չէ նաև հետագայում Հարոյանը միացավ այդ բոլորին, և այսպես այդ կուր համաստեղությունից ստացվեց այն, ինչ որ բոլորս գիտեն։ Մարտունինցե աբաժալի Աղո, ոն պրինյոս իմ նադեժդու ի վերու սվայի սիլեի, վերու վաբիզաչելնու պաբետու։ Պատ կամանդվանի եմ Մոնտե Մելքոնյանը, անի ստալի վայիստինունի պաբիդիմանի։ Համոզվեցինք, որ այն մարդը, որ իրա համար ոչինչ ան իրականանալի չկա, ինքը իր նպատակասոլացությամբ, իր պահանջգոտությամբ,
իրականացնում էր անհնարինը։ Մեր տղաներին իր ներկայությունը հմղում էր հերոսության իսկականից։ Երբ որ լսում էինք, որ Մոնտեն արդեն տարածքում է կամ մոտակայքում է, այդ ամեն ինչը մեզ համար, մեզ արդեն ամեն ինչը ասում էր, որ նույնիսկ տղաները ուժ էին առնում այդ հենց Մոնտե անունը լսելուց։ 93 թվականին Մարտունի պաշտպանական շրջանի, այն ժամանակ պաշտպանական շրջան էր կոչվում, ազնակազմը համուտացել էր այնպես, որ յուրաքանչյուր խնդիր, երբ որ դրվում էր, դա կատարվում էր մինիմալ կորուստներով։ Ամեն ինչ փոխեց, ամեն ինչ։ Մենք մինչև Մոնտեի գալը ուրիշ ձևի ենք պատկերացնում, իսկ Մոնտեից հետո արդեն ուրիշ ձևի։ Մենք բոլորս դաստիարակեցինք Մոնտեյով։ 92 թվականի վերջին Մարտունու շրջանը մաքրվեց ադրբեջանական բոլոր հենակետերից։ Մարտունի քաղաքն այլևս չէր հրետակոծվում։ Մոնտեն իր մարտիկների գլուխ կանգնած օգնեց պաշտպանելու նաև Ասկերանը եւ Լաչինի միջանցքը։ Մոնտեի օրոք Մարտունի ինքնապաշտպանական շրջանը եւ նրա հարակից տարածքները ամբողջովին ազատագրվել է թուրքերից եւ պետք է ասեմ, որ այսօրվա այդ դիրքեր որտեղ որ կան, դրանք ուրեմն Մոնտեի հենց ազատագրած բնագծերն են։ Հակառակորդը այդ հատվածից իսպար փախուստի դիմեց եւ Ղարաբաղի Մարտունու ուժերը գրավեցին բոլոր կարևոր բարձունքները։ Մոնտեի համար նշանակություն չկա Մարտունիում ազատագրել մի մետր հողատարածք, կամ Քելբեջարում ազատագրել, կամ Կուբատլիում, կամ Զանգելանում, կամ Ֆիզուլիում Աղդանում։ Աղդանում նրա համար նշանակություն չկա, որ տարածքից ես ազատագրում, միայն թե ազատագրես հին մեր պատմական հողերը։ Մարտունինցը не уступили азербайджанцам ни одного села. Под руководством Монте Мелконяна они разбили и отбросили врага. А потом Аво и его войны стали освобождать Арцахскую землю от азербайджанских захватчиков. Ընդհանրապես Մոնտեի գործունեությունը շատ բարձր պետք է գնահատել։ Մարտունում մղված մարտերից հետո նրա շնորհքով ստեղծվեց մի զորակում, որը մասնակցեց Մարդակերտի ազատագրմանը։ Մինչև Քելբաջար Մոնտեի ղեկավարած զորախումբը առաջնահերթ կերպով առաջացավ եւ ազատագրեց Քելբաջարը։ Մոնտեն հրամանատարում էր Արցախի ուժեղագույն պաշտպանական շրջաններից մեկը։ Նրա ղեկավարությամբ 4000 հիանալի մարդիկ էր կռվում։ Դեռ 1 տարի առաջ նրանք գրեթե զենք չունեին, իսկ հիմա ունեին տասնյակ հրանոթներ եւ հետեւակի մարտական մեքենա, գրեթե 50 տանկ։ Եվ այդ ամենը գրավել էին հակառակորդից։ Մոնտեն ամբողջ իր այդ 1.5 տարվա ընթացքում, իր գործնական ընթացքում թուրքերից արգրավեցին 43 տանկ, չհաշված հետևակի մարտական մեքենաները։ Ավելի շատ զենք, զինամթերք հայտահայտել, թշնամիից վերցնել, ձանը տեխնիկա, զինամթերքների դարբեր տեսակներ, ագաուտային։ Ժամանակ ա եղել մոտավորապես 50 հատ տանկ ենք ունեցել, այն դեպքում, որ բանակը մեզ տրամադրել է ընդամենը 3 տանկ, մնացածը սաղ трофея ярел. На весь Арцах прославились мартунинские танкисты. Они были словно гвардией Монте Мелконяна. Они не просто громили танки противника, а выполняя приказ АВО, захватывали их в бою. Երբ ադրբեջանցիները հարձակում էին, ինքը ասում է. «Տղեր, հանկարծ տանկը չփչացնեք. Տանկը խփեք այնպես, որ այդ տանկը մնա մեզի»։ Չպետք է թողնենք վարվեր մոխի դառնա, պետք է անմիջապես հասնենք, կրակը հանգցնենք, որովհետև տեխնիկան գիշերը կազմակերպենք, քարշտային բերենք մեզ մոտ ու վերանորոգենք։ Մոնտեի ղեկավարությամբ Մարտունեցի մարտիկները մեծ դեր խաղացին Քելբաջարի ազատագրման խիզախ եւ հանդուգն գործողության ընթացքում։ Իսկ հետո եկավ Մարտակերտի շրջանը ազատագրելու ժամանակը։ Եվ ամենուրեք, որտեղ մարտնչում էին Մոնտեի մարտիկները, միշտ հաղթանակ էր գրանցվում։ Ունվարին Հոնեի, երբ ՀՇ-ի պատգամավորներ եկան այցելության եւ բադին վրա քարտեզը կար եւ Մոնտեն այսպես ափը թրավ Քելբաջարի վրա, ասաց. «Աս շրջանը շատ կարեւոր է»։ Հարցը պատմական հարց է, ես Քելբաջարի հարցը։ Մեր ժողովրդի համար չափազանց կարեւոր է վերջապես աս շրջանը վերամիացնել Հայաստանին, ինչպես գիտեք, ամեն դեպքում ուղղեցած վանք մը գա հայկական հույսը
ամեն մեկի որ մենես գտեսնես որ իսկավես հայկական հող է ավոյի բոլոր ռազմական գործողությունների գլուխ գործոց այսպես ասած կարելի ասել Քալբաջարի ազատագրումը Одна из самых серьёзных опасностей для Арцаха исходила от Агдама Монте подготовил и начал уникальную операцию в этом направлении, которая должна была положить конец угрозе. Начуненалов размакан воре микртучун, эт размакан горцоуцун ворна планаворелер. Ես կասեի դա չեր ուսումա, չուսումնասիրվածա, եթե ուսումնասիրեն, մարտարվեստի տեսակետից սա մի հատ ուրույն ռազմական գործողություն էր, որը որ վերլուծության մեծ ուշադրության պետք է արժանանա եւ ինչի՞ չէ նաեւ դասավանդվի մեր սպայական կազմին։ Ուրեմն ինչ էր ինքը նախատեսել։ Նա արդեն գտել էր հակառակորդի ամենաթույլ տեղամաս։ Եվ մեր ամբողջ ուժերը կենտրոնացրել այդտեղ, ծածուկ գիշերը բերել էր կենտրոնացրել, ու մենք միանգամից այդ թույլ տեղով ճեղքելով մտել ենք։ 93 թվականի հունիսի 12-ին Արցախյան գումարտակները Մոնտեի հրամանատարությամբ առաջին փայլուն հարվածը հասցրեցին ադրբեջանցիների պաշտպանական ամրություններին։ Ճանապարհը դեպի Աղդամ փաստորեն բացված էր։ Մոտավորապես ժամը 11-ին Մարտունի շրջան իր խնդիրը կատարված վերջացրած էր։ Մոտ առանց զոհերի, առանց որևէ մի զոհի մենք մեր խնդիրը կատարել վերջացրել։ Մոնտե никогда не оставался на командном пункте. В самом тяжёлом бою, в самый решительный момент он всегда был рядом со своими воинами. Прекрасный командир, он был умелым и отважным бойцом. Եվ ինքը միշտ մեր կողքին է եղել, միշտ հրամատում է եղել։ Մենք չենք տեսել լսել, որ Մոնտեն ինչ-որ հրամանատարական կետից հրամաններ էր տալիս։ Ոչ, նա անմիջապես մեզ հետ էր հրամատում էր։ Ընդհանրապես հրամանատարները նստում են հրամանատարական կետում, հրամաններ տալիս, իսկ մեր մոտ հակառակն էր։ Ինքը հրամանատար որպես ուղազով գնում էր զորքի առաջ, հետո մնացածն էին գնում։ Բայց եւ այնպես ինքը գամք ունեցող մարդ էր եւ նաեւ գահավադար այդ դղաներուն, որ իր չորս կողմն էին։ Այսինքն Մոնտեն Մինագը Մոնտե Չերլար, եթե իր գողքի ընկերները ռազմական ընկերները չլային։ Ասկերանի կողմից գրոհող հայ մարտիկների մոտ բարդություններ ցակեցին։ Շտապ օգնություն էր պետք եւ Մոնտեն մարտիկների խմբի հետ ուղևորվեց առաջնագից։ Բայց երբ նրանց ավտոմեքենան մտավ դեռ նոր ազատագրված Մարզիլու գյուղ, նրանք բախվեցին այստեղ պատահաբար մտած հակառակորդի հետևակի մարտական մեքենային։ Այժմ գտնվում ենք այն վայրում, որտեղ 1993 թվականին հունիսի 12-ին իր մահկանացուն կնքեց մեր պայքարի լեգենդար հերոսներից մեկը Մոնտե Մելքոնյանը։ Մոնտեն մեզ հավաքեց, ցուցումներ տվեց, որպեսզի բոլորս հաջող իրականացրած օպերացիայից հետո նորից հետ քաշվենք, հավաքվենք այ հիմա մեր դիրքերը որտեղ որ կա այդ շրջանում, իսկ ինքը տղաների հետ, Սարոյի, Հովիկի, Սարիբեկի կոմիտասի հետ բարձրանում էր գյուղի միջով, որպեսզի Նելսոն Սողոմոնյանի հետ հանդիպեր, կողքի ադրբեջանական գյուղից իրենց ուժերին օգնության հասած հետևակի մարտական մեքենան դուրս է գալիս այս տան հետևի մասից, տղաները իսկույն հասկանում են, որ դա ադրբեջանական է, թողնում են մեքենան, դուրս են գալիս մեքենան եւ մարտի մեջ են մտնում հակառակորդի հետ։ Մոնտես товарищами принял неравный бой с автоматами против бронетехники. Осколок одного из снарядов сразил Монте. Դիրք ընդունելով Մոնտեն դիրք վազում է դեպի այս պատը, որ դիրքավորվի այդ պահին հակառակորդի BMP-ն կրակում։ Արկը կպնելով պատին, ցավոք մեկ հատ բեկորել ոտնում է Մոնտեի գլխին։ Մոնտեի գլխից անմիջապես այն ՀՄ1 ուրեմն մարտական մեքենայի արկի բեկորը ես եմ հանել, բավական երկար ժամանակ գտնում էր իզ մոտ, եւ ես սեդայի խնդրանքով փոխանցեցի սեդային։
Մոնթեի հետ զոհվեց նրա ընկեր և խիզախ մարտիկ Սարիբեկ Մարտիրոսյանը։ Եվս երկու մարտիկ վիրավորվեցին։ Վրա հասած արցախյան մարտիկները ոչնչացրին թշնամական մեքենան և անձնակազմին գերի վերցրին։ Մոնթեն այնքան էր մարդասեր, այնքան էր ուրեմն հոգացավ անգամ թշնամուն նկատմամբ, որ նույնիսկ եղել է դեպք, որ կարգադրել ու ստիպել է, որպեսզի մենք արյուն տանք, թշնամու վիրավորի, և այդպիսի դեպք էլ է եղել։ Մարդական մեքենայի ամբողջ էկիպաժը այդ պահին գերի էին վերցրել, տղաները, 6 հոգի էին, ես բոլորին բերեցի իզ մոտ, և ես չթողեցի, որ ծեծ է նույնիսկ այդ տղաներին, որտև արդեն զինվորները ամբողջ հրամանատարները թափած ուզում էին պատառ-պատառ անել այդ երեխաներին։ Հիմնականում ջահել տղաներ էին, ժամկետային զինծառայողներ էին, մի քանի հոգի էին դրանց մեջ, որ 22-23 տարեկան տղաներ էին։ Իրենք էլ չէին իմանում, թե ինչ է կատարել, ում են սպանել։ Գիբель Մոնտե Մելքոնյանը ստալը դլյա Արմենիի ի Արցախը национальной трагедии. Миллионы армян по всему миру не могли поверить в то, что его уже нет. Pour moi, Monté, c'est le premier héros de l'Artsakh. Ça a été un exemple de combattant. Et toute la diaspora a compris que Monté, c'était l'exemple même du combattant, qu'il fallait respecter et aimer. Voilà. C'était autre chose. C'était un symbole de la lutte arménienne. Voilà. C'était le symbole même. Նույնիսկ մենք համոզում էինք Մոնտեի եղբորը, որ եկել են ստեղ, շատ նման էր ավոյի, շատ մարգարը, խնդրեցինք, որ մնար ինքը ստեղ, ասինք ոչ թե որպես հրամանատար բան, որպես ավո, ասինք ժողովուրդ որ դնան, դա պատկերացնեն ավոնա։ Ողջ մարտունին էր հրաժեշտ տալիս իր սիրելի ավոյին, իսկ հետո Մոնթե Մելքոնյանի աճյունը տեղափոխեցին Երևան։ Հազարավոր հայեր էին վերջին հանգրվան ճանապարհում ժողովրդի մեծ զավակին։ Մեծ մարտիկը հանգչում է Եռաբլուրում իր մարտական ընկերների, արցախյան պատերազմի հերոսների կողքին։ Մնացել է միշտ ժողովրդի հիշողության մեջ որպես ազնվության տիպար, որպես խիզախ հրամանատար, որպես լավ ընկեր։ Ինքը միշտ մեր հիշողությունների մեջ կենթանի է, Եվ այդպես էլ կմնա մշտական։ Преодолевая скорбь и боль утраты, арцахцы исполнили его мечту и одержали великую победу. Через 2 недели после гибели Монте был освобождён Мартакерт. А на 40-й день Агдам, а затем и другие земли Арцаха. И уже через год армянский народ праздновал победу, во имя которой погиб Монте Мелькунян. Մենք մեզ խոսք էինք տվել, որ կպիտի կատարենք միջև վերջ այն հրամանները, այն խնդիրները, որ Մոնթեն էր դրել իր առջև, և մենք փառքով իսկականից կատարեցինք մեր առջև դրված խնդիրները։ Մոնթեի կողմից դասիրակվել են մի շարք հրամանատարներ, որոնք հետագայում դարձան գեներալներ, մոտ 8 գեներալ է դասիրակել։ Եթե Ադրբեջանի իշխանությունները դառնան բարգեշտ մարդ, դառնան ազնիվ, Այն ադեն գնստին գսեն գներեք, 70 քանի դարի ձեզ կճարճարենք, շատ-շատ գներեք, հիմա նոր սահմաններ մենք ընդունենք, կացեք, ձեր կյանքը վարեցեք, մենք էլ մերը, բոլորս ուրախ կլինենք։ Մոնթե անունը սուրբ դարձավ արցախցիների համար, այն այսօր հպարտությամբ կրում են հարյուրավոր հայ պատանիներ։ Փաստ էնա, որ մինչև այսօր երեխայա ծնում կամ ավո են դնում կամ Մոնթե են դնում, մենք այսօր Հայաստանում արդեն անգամ մոնթեներ ունենք, որ մոնթեների արդեն մի մեծ փաղանգ ունենք։ Ունեմ թորնիկ նույնիսկ Մոնթե անունով, որովհետև այդ անունը մեր ազգի համար հավերժական պիտի լինի։ Մոնթեն մեզ հետ է միշտ։ Ամուսնու զոհվելուց շատ տարիներ անց Սեդան Մոնթեի ծնողների թույլտվությամբ և նույնիսկ պահանջով ամուսնացավ։ Իր որդուն նա Սարո Մոնթե է անվանել։ Նա դասյարակված է մեծ հայորդու օրինակով, որի անունն այսօր կրում է։ Քայլադու լիջի ափին, որ արևմտահայաստանի Հայաստանի մեջ կգտնվի, իր ընկերներուն օգնությամբ ինքը մեզի համար բնագարան բիլիշիներ
եւ զավակներ պիտի ունենայինք։ Մանչին եւ Թուստրին անուններ արդեն որոշած էր, գուզեր Սարո եւ Սիրա դնել մեր զավակներուն անունը։ Երբ որ Մոնտեին ընտանիքին ես զանգահարեցի, անշուշտ ընտանիքի անդամները եկան եւ հերացանած էր Մոնտեին ամենամտերիմ ընկերոջը, Ջոլ Քանդեն։ Միակ ընկերներ, որ Մոնտեին Գաբի մեջ մնացած էր հետը, այդպես հանդիպած էր։ Ինքը 7 տարի հետո ուխտակնացության եկած էր Մոնտեի քերեզմանին։ Եվ գարձես թե երկուսը շատ-շատ գկարոտնայինք Մոնտեին։ Եվ այնպես ստացվեցավ, որ շատ-շատ անսպասելի մենք ամուսնացանք, մանչ ունեցանք եւ մեր երկուքին համար անգամ քննարկման ենթակա չէր, որ մեր զավակը պիտի կոչվի Սարո Մոնտե։ Մոնտե Մելքոնյան, Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս, Արցախի ոսկե արծիվ շքանշանի ասպետ, նրանով հպարտանում է ողջ հայ ժողովուրդը, նրա կենսագրությունը ուսումնասիրում են հայ դպրոցականները, նրա անունով են կոչված Լիլիջանի ռազմամարզական վարժարանը, համալսարան եւ դպրոցներ Հայաստանի տարբեր շրջաններում։ Մոնտե Մելքոնյանի պատվին կանգնեցված են հուշարձաններ Երևանում, Հրազդանում եւ իհարկե Մարտունիում։ Մեր բանակի յուրաքանչյուր սպա պետք է անգի իմանա Մոնտե Մելքոնյանի էությունը, նրա հրամանատարական կերպարը եւ դաստիարակվի դրանում։ Եվ այդ դեպքում մենք փոքր քանակով կհաղթենք բոլորին։ Իր առած սխրանքները, իր առած հայրենասիրությունը, իր առած այդ ամեն ինչերը պետք է վար պահեն, որ մեզ ապակա սերունդը այդ հայրենասիրությունը չգործընցնի։ Եվ պատահական չէ, որ այդքան երգեր, բանաստեղծներ ու գրքեր են գրվում, եւ դե շարունակելու են գրքեր, որտեղ այդ մարդը ինչքան ժամանակներ է գնում են, այնքան այդ մարդու մասին իր հոգու ներքին գաղտնիքներն են բացահայտում, եւ ժողովրդի իմաստությունը ամփոփված այդ մարդու կերպարի մեջ։ Թողեցի իր գաղափարները մեր բոլորի սրտերում, կենթանի մնացած բոլոր իրական զինակիցների սրտերում թողեց հայրենիքի միասնության գաղափարը։ Ինքը միշտ մեր կողմն է։ Ես կոնե գիտեմ, որ երբ որ ես դժվարություն ունի, գպավե որ մեկ հատ աչքերդ կոցես եւ գիտես, որ ինքը գհուշե գոր փամակեզի, ինքը գփորձե գոր օգնել։ Եվ մեր բոլորիս միան ինձի չի գարձեմ։ Մարտունի պոմնի ծվայվո լեգենդարնովա ավո, պամետնիկ Մոնտե Մելքոնյանու, одна из святын Мартунинской земли. Сюда приходят мартунинцы в дни великих праздников. Сюда приносят цветы дети и взрослые. Здесь дают клятву верности своей земле будущее поколение защитников Арцахов. Մեր սերունդները պետք է մանրակրկի կերպով ուսումնասիրեն, իմանան Մոնտե Մելքոնյանի կենսագրությունը եւ հետեւեն Մոնտե Մելքոնյանի այդ կերպարին, դասիրական այդ կերպարով։ Մոնտեն իսկապես այն ժողովրդական հերոսն է, որ ինչքան քաղաքական իրադարձություններ էլ, ինչքան ժամանակները գնան հարահոսեն, Մոնտե մնալու է մի ժողովրդի հիշողության մեջ։ Հայաստանը շատ կարևոր էր Մոնտեին համար։ Այսինքն Արցախի հարցը լուծվել են հետո ինքը պիտի չգենար։ Ինքը անպայման պիտի շարունակեր, որ մենք ունենանք չափազանց լավ, բարի երգիրմա։ Աս բայկարի մեջ ամեն մեգա թերմը պետք է կատարի, ինչ որ գնա պետք է անի։ Մանավ պետք ունենք զինվորներում, որպեսի խրամատի մեջ կանգնեին, գիշեր ցերեկ, որպեսի աս հողը պահեն։ Այդ տեսակ մարդկանց պետք ունենք։ Բոլորին այս բան գոչ գնե, ոչ միայն տղամարդկանց, նաև աղջիկներում, ով որ գրնա թեր ունենալ, թոքան տողը սկսին աշխատի, որպեսի հաղթենք։ Մոնտե Մելքոնյան, լեգենդարնայ վոյն, он пришёл в самый тяжёлый для родины час. Поднял дух арцахцев и сплотил их волю и повел к победе. Мунте Мелконян пал в бою, но преподал лучший в истории урок мужества и патриотизма. И поэтому он герой, национальный герой.